Ողջույն, օրեր առաջ Խաղաղության երկխոսություն հասարակական կազմակերպությունը հրապարակել է ազատության և անվտանգության միջև թեմայով ուսումնասիրություն պարզելու համար Հայաստանի երիտասարդների ընկալումները մարդու իրավունքների, Հայաստանի ներքին և արտաքին քաղաքականության, անվտանգության, դրամարտահրավերների և մի շարք այլ հարցերի վերաբերյալ։ Տեղեկացնենք, որ հասարակական կազմակերպությունն իր գործունեության միջոցով փորձում է հասնել խաղաղասիրության շարժման ու խաղաղության մշակույթի ձևավորմանը տարածաշրջանում, որտեղ յուրաքանչյուր ոք կգիտակցի իր դերն ու պատասխանատվությունը խաղաղության ձևավորման և պահպանման հարցում և կմասնակցի հասարակական քաղաքական գործընթացներին, կպայքարի հանուն իրավունքների գերակայության և սոցիալական արդարության հաստատման։ Նյուզլայնի տաղավարում այսօր հյուրընկալել ենք հասարակական կազմակերպության նախագահ Էդգար Խաչատրյանին և մենք կխոսենք հրապարակված հետազոտության մասին։ Բարև ձեզ, պարոն Խաչատրյան, շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար և ցանկանում եմ իմանալ, թե ինչպես առաջացավ նման հետազոտություն իրականացնելու գաղափարը, ինչը պատճառ դարձավ։ Իրականում շատ վաղուց էինք փորձում, մտածում էինք նրա մասին, թե ինչն է պատճառը, որ Հայաստանում այսպես քաղաքական գործընթացներ են զարգանում ներքին և արտաքին, և մեզ մոտ տպավորություն էր, որ հայաստանցին, հա, հայաստանի քաղաքացին բավականին պասիվ է, իրադարձություններն անցնում, գնում են, ինչ որ հարցերի շուրջ կարող է մի փոքր խումբ ձայն բարձրացնի, հա, կամ փորձի իր անհամաձայնությունը հայտնի, մնացած հասարակությունը բավականին իներտ է։ Հա, ուզում ենք հասկանանք, մանավանդ երիտասարդությունը, հա, այսինքն սկզբունքորեն մտածում ես, դա այն տարիքն է, 18-ից 25 տարեկան մարդ կազմասին է խոսքը գնում, որոնց պետք է հետաքրքրի, հա, այն գործընթացները, որ իրենց 4 կոմը զարգանում է, որոնք պետք է տարբեր գոնե չլինեն այն բաներին, պրոցեսներին, գործընթացների նկատմամբ, որոնց մեջ իրանք ամեն օր գտնվում են։ Մի կողմից մենք ենթադրում ենք, որ տենց պետք է լինի, մյուս կողմից բավականին պասիվ են, հա, սենց ինչ-որ աֆեկտի նման բան է, հա, հասկանում ենք, որ անընդհատ խոսում է վախի մթնոլորտի մասին, որ անհանգստացնում է քաղաքացիներին, հա, չգիտեն, եթե իրանք ինչ-որ քաղաքացիական անհանդուրժողության քայլ, հա, ձեռնարկեն, ինչ ավարտ կունենա, ոնց կավարտվի, այդ հասկանում ենք, բայց ամեն դեպքում լուրջ ակտիվություն էլ չենք տեսնում, հա, մանավանդ երիտասարդների կողմից։ Ուզեցանք պարզենք, թե լավ, որոնք են այդ պատճառները, որոնք են այդ պատճառները, որ բերել են մեր երիտասարդությանը, հա, կամ ընդհանրապես մեր հասարակությանը նման վիճակի։ Այդ ուսումնասիրությունը անցեկացվել դեմարդեմ հարցազրույցների և ֆոկուս խմբի քննարկումներ իրականացնելու միջոցով, ինչու է ընտրվել հենց այս մեթոդը, հա, արդյոք արդյունավետ է այս մեթոդը այս ուսումնասիրության համար։ Իրականում կդժվարանամ պատասխանել արդյունավետ է մեթոդը, թե չէ, ու կարող է, ես սոցիոլոգ չեմ և կարող է սոցիոլոգիայի մասնագետները ինձ շատ ավելի լավ մեթոդներ այս պահին, հա, խորհուրդ տային։ Ճիշտ ասած, մենք ներգրավեցինք պրոֆեսիոնալ սոցիոլոգի, որը մեզ օգնեց հենց այդ սոցիոլոգիա հետ կապված լուրջ հարցերում, ինքը սենց տերմին կա, հա, սոցիոլոգիայի մեջ կոչվում է սեմփլինգ, հա, երբ որ դու թիրախումն ես որոշում, որ մարդկանց հետ ես անցկացնելու, ոնց է թիրախումբը բաժանվում, հա, եթե ուսումնասիրել եք մեր ուսումնասիրությունը, հա, կարդացել եք, մենք վերցրել ենք ուրեմն Հայաստանի տարբեր տիպի բնակավայրեր, հա, սահմանային, քաղաքային, գյուղական, վերցրել ենք տարբեր խմբեր, հա, ընդհանրենք ուսանողներ և բարձրագույն կրթություն չստացածներ, վերցրել ենք բանակում ծառայացներ և չծառայացներ, հա, փորձում ենք պատահական սկզբունքով ընտրենք նաև հարցվողներին և ֆոկուս խմբերի մասնակիցներին, որպեսզի նույնանման պատասխաններից խուսափենք, հա։ Չգիտեմ, կրկնում եմ, ամենաարդյունավետ մեթոդն է, թե չէ, բայց ամեն դեպքում ինձ թվում է, եթե կարդացել եք, օբյեկտիվությունը երևում է, որ ինքը բավականին օբյեկտիվ է, հա, հնարավորություն տվել է մեզ համենայն դեպս տարբեր շերտերի կարծիքներ հասարակության, տարբեր շերտերի կարծիքներ ուսումնասիրել և վերհանել։ Կարելի ասել, որ դուք ստացել եք ձեզ հուզող հարցերի պատասխանները այս ուսումնասիրության արդյունքում։ Չգիտեմ ոնց կհնչի, բայց իրականում
Հա, որոշ հարցերի պատասխանները իրոք ստացանք, բայց միևնույն ժամանակ բավականին շատ նոր հարցեր առաջացան մեզ մոտ, այ որովհետև իրականում դաշտը երբ որ նայում ես, ուսումնասիրում ես, մի քիչ ավելի փորձում ես խորը նայել, տեսնում ես, որ այնտեղ շատ ավելի թաքնված շերտեր կան, ինչ թվում է թե մեզ համար, թե հետագայում այս ոլորտում գործունեություն ծավալողների համար լավ պարարտ դաշտ է բացում, որպեսզի իրենք ուսումնասիրություն կատարեն։ Պան Խաչատրյան, ազատության և անվտանգության ուսումնասիրությունը, փաստորեն դուք որոշել եք այդ թեմայով ուսումնասիրությունը, որոշել եք երիտասարդների միջոցով անցկացնել։ Երիտասարդներն այս դեպքում ուղղակի հասարակության որոշակի խումբ են, որոնց կարծիքը ձեզ հետաքրքիր է, թե դուք ազատության և անվտանգության հարցերի լուծումը կապում եք հենց երիտասարդների հետ։ Երկուսն էլ, իրականում երկուսն էլ։ Մի կողմից հասկանում ենք, որ սա մի սերունդ է, որը արդեն, հա, փաստացի ինքնա վերցնում ձեռքերը, հա, բանը, ղեկը, հա, ասենց կոչված երկրի կառավարման, իրանք են համենայն դեպս թե այսօր, թե վաղը ապրողները այս երկրում։ Մյուս կողմից մեզ միշտ հետաքրքրել է այդ պոտենցիալը, հա, այդ որը երիտասարդության մեջ կա։ Ցավով եմ ասում, գալիս ենք, հա, ամեն անգամ գալիս ենք այն եզրակացության, որ մի քիչ ավելի մեծ սերունդ է, որոնք այդ սովետական միության ժամանակ ապրել են, որոնց համար ենթադրենք Ռուսաստանի հետ, հա, սովետական են գաղափարախոսությունով բանսած դաստիարակված Ռուսաստանի հետ կապը, հա, այսպես ուրեմն եվրասիական տնտեսական համագործակցության մեջ ներգրաված երկրների հետ կապը շատ կարևոր է։ Չգիտեմ, որոշ դեպքերում դա ընդհանրապես ռոմանտիկ հիշողությունները պայմանավորված, երբ որ կար սովետական միություն, բոլորն աշխատում էին, հա, կար ստաբիլ աշխատավարձ, ու ամեն անգամ էլ ենթադրենք տարի մեկ անգամ գնում էին Մոսկվա, բանը, ասենց այս հիշողություններով մարդիկ ապրում են, ու իրանց համար այն արժեքները, որ այդ եվրասիական տնտեսական միության մեջ գոյություն ունեն, ընդունելի են, հա։ Ենթադրում ենք, որ երիտասարդ սերնդի մոտ, որոնք ուրիշ ոգով են դաստիարակվել, համենայն դեպս այն սերնդի մոտ ենք ուսումնասիրությունը իրականացնել, որոնք այդ սովետական միությունը չեն տեսել, բայց գալիս ենք այն եզրակացության, շատ հետաքրքիր է, ինձ համար անհասկանալի երևույթ է, չեմ կարողացել այդ ֆենոմենը ինձ համար բացատրել, բայց գալիս ենք այն եզրակացության, որ անգամ այդ սովետական անցյալը չապրած երիտասարդների մոտ բավականին շատ բան կա այդ սովետական միությունից։ Անհասկանալի է ինձ համար, ոնց է եկել, ինչի միջոցով է եկել, հա, ընդհատ խոսում ենք քարոշչությունից, բանից, բայց միթե քարոշչությունը կամ ես իմ գոյություն ունեցող այդ քաղաքական գործընթացները կարողացել են այդ տիպի մարդա, սովետական մարդ ձևավորել, այդ անհասկանալի է, բայց կա փաստը դա, որ նման տիպի մտածելակերպով երիտասարդություն ձևավորվել է։ Գուցե ծնողների դաստիարակությունը, որոնք այդ կերպ են մտածում, ինչ որ տեղի ազդեցություն ունեցել եմ։ Երկար քննարկելու թեմա է, հա, ենթադրենք իրականում պատճառներից մեկը նա է, որ այդ համակարգում, հա, այդ ես բանով իրան սովետական եմ անվանում, հա, թողնեն ինձ մարդիկ, եթե այդ դասակարգման հետ իրանք համաձայն չեն, բայց ամեն դեպքում այդ տիպի մտածելակերպով մարդկանց մոտ, օրինակ, արգելափակվում է քննադատական աշխարհայացքը։ Արգելափակված է, իրանք բավականին դժվար են ինքնաքննադատություն կարողանում անել, հա։ Հեշտ է շատ քննադատել ուրիշին, Սրայը մեղավոր, Ադրբեջանն է մեղավոր, Թուրքիան է մեղավոր մեր բոլոր դժբախտությունների մեջ, և շատ դժվար է իրականում, հա, ջանքեր գործադրել, որպեսզի հասկանա լավ, իսկ մեր ներսում ինչն է սխալ գնում։ Հա, պարոն Խաչատրյան, ըստ հարցված երիտասարդների, Հայաստանում առկա խնդիրներից առաջնայինը սոցիալ-տնտեսական հիմնախնդիրներն են՝ գործազրկություն, գնաճ, աղքատություն, երկրորդում անվտանգության առնչվող խնդիրներն են՝ զինվորների մահացության դեպքեր, պատերազմի վերսկսման հավանականություն, Լեռնային Ղարաբաղի հիմնահարց։ Երրորդ տեղում փաստորեն իրավական
Երրորդ տեղում փաստորեն իրավական պաշտպանվածությանն առնչվող խնդիրներն են՝ մարդու իրավունքների ոտնահարումը, կոռուպցիան, հանցավորությունը, ընտրությունների կեղծում, և չորրորդ տեղում ինքնության պահպանման խնդիրը՝ բարոյական մշակութային արժեքների կորուստ, ազգային ավանդույթները մոռացության մատնել, ցեղասպանության ճանաչում և կրոնական այլ կազմակերպությունների տարածումը։ Նախ, ինչպես եք գնահատում այս խնդիրների առաջնահերթությունները, հա, երիտասարդների ընտրած, և պետք է նկատել, որ մարդու իրավունքները նրանց համար բավականին ցածր, հա, մակարդակի վրա են, սանդղակի վրա են, և առաջնահերթ չեն փաստորեն։ Ինչի հետևանք է սա։ Հենց այդ, ուրեմն, հիմնական հարցերից է, որ մենք ինքներս մեզ տալիս ենք ու փորձում ենք ներվես ուսումնասիրության միջոցով եւ փորձում ենք պատասխանները գտնել։ Իրականում հասկանալի է, սոցիալականի հետ կապված ինձ թվում է հասկանալի է, իրոք բավականին ծանր սոցիալական իրավիճակի մեջ է հայտնվել երկիրը, բավականին դժվար է մարդկանց համար, հա, սովորական անգամ հացի գումար հայտնելը երևում է։ Բավականին մեծ ծավալներով միգրացիան, հա, երկիրը մասսայաբար լքում են քաղաքացիները, չգիտենք ինչև որ ասենց գնալու, ինչքան ատեղալու, բայց այն, որ սոցիալական խնդիրները առաջնային են թե երիտասարդների և թե մեծահասակների համար, ինձ թվում է հարց չի առաջացնում։ Բավականին լուրջ է մեզ համար այն հարթությունը, որ իրավունքի հետ կապված, մարդու իրավունքի հետ կապված հարցերը տենց հետին պլան են մղված։ Մյուս կողմից մեր վերլուծությունը ցույց է տալիս, որ հավանաբար, հաստա ենթադրությունը, հավանաբար անվտանգության սուր պահանջմունքն է, հա, դուրս մղել ինչ որ չափով այդ մարդու սեփական իրավունքները պաշտպանելու ցանկությունը։ Այսինքն, եթե ուսումնասիրությունը կարդացել եք, այնտեղ հստակ երևում է, որ մարդիկ որոշ դեպքերում պատրաստ են զիջել իրենց իրավունքները հանուն ֆիզիկական անվտանգության։ Իմիջելոց նման փորձ, նման երևույթ շատ երկրներում կա, եթե նայենք թեկուզ Միացյալ Նահանգներում, թեկուզ Եվրոպայում, այ այդ որ սեպտեմբերի 11-ից հետո, հա, բանը տերրորը դարավ, հա, բոլորի համար հասկանալի և բոլորի համար ճանաչելի վտանգ, իշխանությունները, Միացյալ Նահանգների, սկսեցին քաղաքացիներին ասել, որ գիտեք, եթե դուք ուզում եք, որ մենք ձեր անվտանգությունը ապահովենք, որոշ չափով պետք է զիջեք ձեր իրավունքները, այսինքն հնարավորություն տաք մեզ, որպեսզի մենք դիտարկենք, թե դուք ինչ եք անում տանը, հա, որպեսզի ուրեմն նա, որ տերրորիստին մենք կարողանանք գտնենք, հա, հայտնաբերենք և վնասազերծենք, մեզ պետք է հնարավորություն տաք, մենք տեսնենք, թե դուք ինչ եք անում։ Եվ քաղաքացիները խելոք ասացին, հա լավ, վերցրեք մեր այդ իրավունքը, մեզ պետք չի, ինքանա պաշտպանեք մեզ։ Սա երևույթ է, որ միայն Հայաստանին չի, հա, ցավոք սրտի, թե բարեբախտաբար միայն Հայաստանին չի հատուկ, բայց երևույթ է, որը ճանաչելի է, հա, շատ գիտնականներ այսօր, շատ սոցիոլոգներ, շատ քաղաքագետներ մտածում են նրա մասին, թե ինչքան կկարողանա քաղաքացին զիջի իր իրավունքները, հա, անգամ այն ամենաժողովրդավար հասարակություններում, ինչքան է քաղաքացու սահմանը, ինչքան կզիջի, որպեսզի իրան անվտանգը զգա։ Մեր պարագայում դա բավականին սուր է կանգնած, որովհետև փաստացի մենք այսօր ունենք բավականին շատ լարված իրավիճակ սահմաններում, ունենք արտաքին, հա, բավականին շատ վտանգներ, թե արտաքին աշխարհից, թե ներքին իրականում, և այս պահանջմունքը սուր անվտանգության, ֆիզիկական անվտանգության ինչ որ չափով հասկանալի է, բայց հասկանալի չի, թե ինչքան մեր քաղաքացին, Հայաստանի քաղաքացին կզիջի իրանց իրավունքները։ Հետո մի երևի մշակութային ասեմ, թե ինչ ասեմ, այդ էլ ընդհանրը ենթադրությունը, դա մեր կոնցեպցիան է, չգիտեմ, կարող աշատերն ինձ հետ չհամաձայնվեն։ Մեր տիպի հասարակություններում, հա, որտեղ մարդու արժեքը, հա, մարդը գերագույն արժեք չի հանդիսանում մեր նման երկրներում, հա, այս պոստսովետական երկրներում, մարդու իրավունքների կոնցեպցիան մշակվել է այն հասարակություններում, որտեղ մարդը իրոք գերագույն արժեք է։ Մեզ մոտ ավելի կարևոր է ենթադրենք, թե խումբը ինչ կմտածի, մեր ընտանիքը, չգիտեմ, դասարանը,
ուսանողական կոլեկտիվը, չգիտեմ, աշխատանքային կոլեկտիվը, քան ես ինքս որպես քաղաքացի ոնց եմ ինձ զգում։ Այսինքն մարդու իրավունքների տեսությունը մարդու մասին է, քաղաքացու մասին է, իսկ մեր մոտ քաղաքացիական ընկալում չկա, մարդը իրան չի ընկալում որպես գերագույն արժեք այս երկրի։ Թե պետությունը չի նպաստում այդ ընկալման ձևավորմանը, հա, որովհետև դպրոցում անընդհատ գլխին տալիս են աշակերտի, եթե ինքը մի փոքր մի բանով տարբերվում է։ Սա ընդհանրենք կրթական համակարգն է ամբողջ այս ձևի քաղաքացի պատրաստում, սա ամբողջ ընդհանրենք մշակույթը, թե հեռուստատեսությունը, ամբողջ համակարգը ձևավորում այն ձևի քաղաքացի, որ մենք ունենք։ Շատ քչերն են, որ կարողանում են իրոք այդ քաղաքացիական մտածելակերպ զարգացնել, հա, բավականին բարդ պրոցես է։ Պան Խաչատրյան, այ դուք նշում եք, որ քաղաքացին գուցե որոշ դեպքերում անվտանգության նկատառումներից ելնելով իր զիջի իր իրավունքները, սակայն ձեր կարծիքով քաղաքացին իր կամքով կզիջի իր իրավունքները մի պետության, որի այն բարձրագույն, հա, իշխանությունը փաստորեն ինքը չի վստահում։ Որովհետև դուք օրինակ ուսումնասիրության մեջ ասում եք, որ Հայաստանում պետական եւ ոչ պետական կառույցների նկատմամբ երիտասարդների վստահությունը ամենացածր մակարդակի վրա է գտնվում ՀՀ նախագահի գլխավորությամբ։ Այս դեպքում, հա, քաղաքացին ինչպես է զիջում իր իրավունքը այդ պետությանը։ Շատ հետաքրքիր է։ Անվտանգության հարցում համենայն դեպս մեր ուսումնասիրությունը տենցա ցույց տալիս, անվտանգության հարցում փաստորեն քաղաքացիները ոչ թե գտնում են, որ իրանք պարտքն են տալիս պետությանը, այլ իրանք պաշտպանում են իրենց ընտանիքը։ Հա, այսինքն եթե հիշում եք, այնտեղ մենք հարցեր ունենք ձևակերպված, մոտավորապես այսպես էր ձևակերպումը, բանակում ծառայելու հետ կապված հարցերներ, հա, ինչքանով է կարևոր, եթե հնարավորություն ունենայիք կծառայեք զինված ուժերում, թե չէ։ Ստացվում է նենց, որ զինված ուժերում ծառայելը անգամ դիտարկվում է մեր քաղաքացիների մոտ, համենայն դեպս այդ հարցվողների մոտ, ոչ թե որպես երկրին սահմանադրական, ուրեմն երկրի նկատմամբ ունեցած, պետության նկատմամբ ունեցած սահմանադրական պարտքի կատարում, այլ դիտարկվում է որպես իրենց հարազատների անվտանգության ապահովման ակտ։ Իրանք ոչ թե գնում են նրա համար, որպեսզի պետությունը հզորանա, հա, որովհետև անգամ շատերն ասում էին, որ գիտեք, պետությունը ինձ ոչ մի բան չի տալիս, ես ինչի պետքա գնամ ծառայեմ, բայց եթե իմ հարազատների ֆիզիկական գոյությունը վտանգ ասպանում, ես պետքա գնամ եւ պատերազմի մասնակցեմ։ Այսինքն այս հարթության վրա է դրած։ Հա, պետության նկատմամբ անվստահությունը լուրջ կա։ Հա, բոլոր պետական, եթե չեմ սխալվում, բոլոր պետական, ուրեմն, ինստիտուտների վերաբերյալ շատ-շատ լուրջ, ուրեմն, անվստահություն կա։ Ամենավստահելին, հետաքրքիրն է ներ, պետական կառույցներից բանակն է։ Հա, բավականին հետաքրքիր է։ Մյուս հարցը տալիս ենք, ասում ենք, իսկ թափանցիկությունը, եթե մեզ համար, օրինակ, վստահելության առաջին չափանիշը պետք կլինի կառույցի, պետական կառույցի թափանցիկությունը, վերահսկելիությունը կամ կանխատեսելիությունը, բանակի դեպքում փաստորեն հասարակական, ուրեմն, պատվեր չկա, որպեսզի բանակը թափանցիկ աշխատի։ Հասարակական պատվեր, հա, պահանջարկ չկա, որպեսզի բանակի նկատմամբ քաղաքացիական վերահսկողություն հաստատվի։ Քաղաքացիներն իրենք անգամ ասում են, գիտեք, բանակի շատերն են ասում, բանակի խնդիրների վերաբերյալ, եթե հանկարծ ինձ տեղեկությունը չհասնի, ես չիմանա ոչինչ, որովհետև ես չեմ գտնում, որ այս պարագայում, հա, այս անվտանգության լուրջ խնդիրների պարագայում, հա, ունենալու պարագայում, պետքա որ բանակը քննադատվի, պետքա որ ինչ որ մեկը իմանա մեր խնդիրների մասին։ Այդ հարցությունը գնահատում երիտասարդների նման մտածելակերպում։ Դժվար ասել ինչպես եմ գնահատում։ Ես դեռ չեմ մտածում, կամ այն խումբը, որոնց հետ մենք աշխատում ենք, մենք դեռ չենք մտածում, մենք գտնում ենք, որ քաղաքացին, հա, այդ քաղաքացիական մեր ընկալումները, ասենցա որ մենք որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի հարկեր ենք վճարում, որպեսզի պետական, հա, բոլոր կառույցները գործեն։ Մենք որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի իրավունք ունենք տեղեկանալու, թե այդ կառույցները ինչա կատարվում։ Իրավունք ունենք իմանալու, թե մեր, ուրեմն, գումարները, մեր հարկերի ձևը վճարած գումարները ոնց են ծախսվում։ Իրավունք ունենք իմանալու, թե այն պաշտոնյաները, որ ընդեղ աշխատում են ու մեր էլի հարկերից վճարված գումարներից աշխատավարձ ստանում, ոնց են աշխատում։
մենք գտնում ենք, որ տենց չպետք է լինի, բայց փաստը նաև որ քաղաքացիների մոտ նման պահանջարկ չկա։ Շատերի մոտ, հա, ամենայն դեպս։ Բավականին մեծ է այդ թիվը այդ մարդկանց, ովքեր որ այս պահին ամենայն դեպս չեն ուզենա դրա մասին իմանալ։ Բան Խաչատրյան, դարձյալ ուզում եմ անդրադառնալ պետական կառույցների նկատմամբ անվստահության այս դեպքում հարցին, ոչ թե վստահության, եւ փաստորեն ազգային ժողովը, կառավարությունը, դատական իշխանությունը եւ երկրի նախագահը այսօր ամենա ցածր վստահությունն են վայելում հասարակության կողմից։ Որքանով եք դուք արդարացված համարում հասարակության նման ցածր վստահության, ինչպես նաև թափանցիկության հետ կապված, չէ՞, թափանցիկության հարցում նույնպես այս կառույցները վերջին տեղում էին, այս պարագայում սահմանադրական փոփոխությունների իրականացում, հա, փաստորեն պետության բարձրագույն իշխանությունը չի վայելում հասարակության վստահությունը, սակայն ցանկանում է սահմանադրական փոփոխություններ իրականացնել։ Իրականում դրա մեջ ավելի շատ խնդիրներ կան, քան թե զուտ վստահությունը, հա։ Իմ կարծիքով, եթե սահմանադրության մասին խոսում ենք, ցավոք սրտի մեր ներկայիս հասարակության մեջ սահմանադրության նկատմամբ, հա, որպես երկրի մայր օրենք, հա, որպես երկրի հիմնական օրենք, սահմանադրությունը չի դիտարկվում որպես մեր երկրի հիմնական օրենք, հա, ամեն օր կարելի է խոսել սահմանադրության մասին, եւ հենց նույն պետական պաշտոնյաների կողմից այդ սահմանադրությունը ամեն օր, ամեն ժամ խախտվում է, հազարավոր օրինակներ կարելի է բերել, ոնց են պաշտոնյաները կամ հենց նույն Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի կողմից ստեղծված օրենքները հակասում հենց մեր սահմանադրությանը։ Այսինքն, մի կողմից, եթե փորձենք կապը տեսնել, հա, ոնց, եթե այս հասարակության մեջ սահմանադրությունը արժեք չի ներկայացնում, եթե այս հասարակության մեջ սահմանադրությունը այն նորմը չի, որով առաջնորդվում է, հա, ամբողջ հասարակությունը, իմաստը որ նա նոր սահմանադրություն մշակելու չկա, այդ համակարգը ձեզ մոտ չի աշխատում։ Այս պայդրությամբ ոչ երկրի նախագահան, ոչ ազգային ժողովը, ոչ անգամ քաղաքացիները սահմանադրությունը նրանց համար ոչինչ չնշանակող բան է, հա, հաստացի այս պահին, եւ մշակել նոր սահմանադրություն եւ ենթադրել, որ այդ նոր սահմանադրությունը այն ժամանակ նոր կսկսի աշխատել եւ նոր քաղաքացիների մոտ կամ բանը իշխանական մարմինների մոտ ցանկություն կառաջանա առաջնորդվել սահմանադրությունով, ամենաքիչը ծիծաղելի է, ամենաքիչը։ Բան Խաչատրյան, չնայած հասարակական կազմակերպությունների հասցեին շարունակական հնչող քննադատությունների, ուսումնասիրությունները ցույց են տալիս, որ հասարակության մեջ բանակից եւ եկեղեցուց հետո առավել շատ վստահություն վայելող կառույցները հենց հասարակական կազմակերպություններն են։ Սա չի պարտավորեցնում հասարակական կազմակերպություններին առավել թափանցիկ, բաց աշխատելու եւ գիտակցելու, որ իրենց ցանկացած քայլ հասարակության համար փաստորեն կարևոր է։ Հա, մեզ համար էլ իրականում անակնկալ էր, հաճելի անակնկալ էր, որ համենայն դեպս այդ թիրախմբի մոտ, հա, 18-ից 25 տարեկանների մոտ հասարակական կազմակերպությունը բավականին եւ միջազգային կազմակերպությունը բավականին լուրջ վստահություն էին վայելում։ Փորձում ենք այդ ֆենոմենն էլ հասկանանք, հավանաբար այդ տարիքի երիտասարդների համար հասարակական կազմակերպությունները հարթակ են, որտեղ իրենք կարողանում են ինքնարեալիզացվել, հարթակա, որտեղ հնարավորություն են ստանում ինչ-որ կարողություններ զարգացնել, հա, ընդհանրենք այս պահին կան EVS ծրագրեր, հա, Եվրոմիության կողմից ֆինանսավորվող, կան բավականին հետաքրքիր դասընթացներ, հավանաբար մենք էլ երկնում սա ընդհանրությունա, այս երիտասարդները ուղղակի մասնակցել են հասարակական կազմակերպությունների տենց միջոցառումներին, բան, եւ իրանց համար դա բավականին այնց վստահելի հարթակ է։ Այս այն մարդիկ չեն, ովքեր որ քանի որ իրանք անմիջականորեն հավանաբար մասնակցել են, հա, ու ֆոկուս խմբերի մեջ էլ ադա երևում, այն քարոշչությունը, որ, հա, հանրային մամուլով անդադ գնում է, որ սա գրանտակերներ են, եսի միջազգային պատվեր կատարողներ են կամ Հայաստանի անվտանգության հիմքերը խալխլողներն են, այդ ուրեմն քարոշչությունը նրանց վրա չի ազդել,
Եվ դրա հետևանքով փաստորեն այդ վստահությունը կա։ Իսկ ինչ վերաբերում է ձեր հարցին, իրոք սա շատ պարտավորեցնող է։ Այսինքն բավականին լուրջ զանգված հասարակության մեջ հասարակական կազմակերպությունների նկատմամբ վստահություն ունի, եւ այս վստահությունը ավելի շատ վստահություն ունի, քան հենց նույն պետական մարմինների ուրեմն նկատմամբ, եւ սա իրոք լուրջ պարտավորություն է մեզ համար, որպես քաղաքացիական հասարակության, հա, հենց ներկայացուցիչներ, այդ հասարակությանը չհիասթափեցնել, իրականում թափանցիկ աշխատել եւ իրականում արժանի լինել այդ վստահությունը, այդ վստահությանը։ Եվ հետո բավականին հետաքրքիր էին նաև Լեռնային Ղարաբաղի հիմնահարցի վերաբերյալ երիտասարդների մոտեցումները, մասնավորապես նրանց 90%-ից ավելին դեմ է Լեռնային Ղարաբաղի հակամարտության հարցում տարածքային զիջումների գնալու միջոցով բանակցային գործընթացին։ Եվ ինչի կբերի այս մտածելակերպը, ինչպես է գնահատում երիտասարդների այս մտածելակերպը, ցանկանում եմ նաև նշել, որ ուսումնասիրության մեջ ասված է, որ երիտասարդների մեծամասնության ընկալումները հատուկ են ռազմականացված հասարակության ներկայացուցիչներին, և նրանք գտնում են, որ պետք է տարեցտարի ավելացնել բանակին և սպառազինություններին ուղված պետական միջոցները։ Ինչպես է գնահատում առհասարակ նման մտածելակերպը երիտասարդների։ Ահա մեր հարցազրույցի սկզբում ես ասացի, որ կային հարցեր, որ իրականում ոչ թե որոնց ոչ թե պատասխաններ գտանք, այլ ավելի նոր հարցեր ծագեցին մեզ մոտ։ Սա այն կակրաս այն հարցերից մեկն է, որը մեզ մոտ հարցեր առաջացրել, լուրջ հարցեր, հա, լուրջ մտածելու տեղ է տալիս մի կողմից։ Ուրեմն մեր հարցվողները անընդհատ նշում էին մարդու իրավունքների հետ կապված խնդիրները զինված ուժերում։ Անընդհատ բարձրաձայնվում է, անընդհատ ասում են, որ խաղաղ պայմաններում, կամ ոչ մարտական պայմաններում զինվորները մահանում են, եւ սա մտահոգիչ է։ Անընդհատ խոսում են նրա մասին, որ գիտեք, քանի որ ուրեմն մարդու իրավունքները պաշտպանված չեն զինված ուժերում, իրանք են մտածում, հա, գնալուց առաջ պետքա գնալ ծառայել, թե պետք չի գնալ ծառայել։ Ամեն դեպքում, երբ որ հարցնում ենք, լավ, ինչ պետք արվի, որպեսզի զինված ուժերում իրավիճակը բարելավի, հա, առաջ հերթին ասում են, որպեսզի ունենանք հազոր բանակ, հարցի ձևակերպումը սենց էր, ասում են սպառազինություններով ամեն տարի համալրել զինված ուժերը։ Ուրեմն ասում են, որ կարևոր է մարդու իրավունքների խնդիրները, բայց երբ որ հարցնում ենք, լավ, ինչ պետք անենք, որ բանակազոր ասնենք, բանը մարդու իրավունքների հարցերը գալիս է երկրորդ, երրորդ պլան։ Առաջինը գալիս է ուրեմն նոր սպառազինություններ, նոր զինամթերք ձեռբերելու խնդիրը։ Իրականում սենց բանակ ասում։ Ուրեմն նման պահանջարկ հասարակության մեջ, լուրջ պահանջարկ, մեր փորձը ցույց է տալիս, որ լինում է ավելի շուտ ռազմականացված համակարգերում։ Հա, երբ որ հասարակությունը ինքն է պահանջում սեփական իշխանություններից, որպեսզի անընդհատ, այլ անընդհատ, ուրեմն նոր սպառազինություններ ձեռք բերի, որպեսզի ունենան, հա, սենց մարտունակ բանակ։ Մյուս կողմից անընդհատ սպառազինություններ ձեռք բերելով, հա, ավելի մեծանում, ավելի ու ավելի մեծանում, ու այդ նույն երևույթը փաստորեն տեղի ունենում Ադրբեջանում։ Մեր պարագայը մի քիչ ուրիշ է, որովհետև ի վերջո մենք ընկալում ենք Հայաստանի կամ Հայաստանի բանակը որպես հաղթող բանակ, մեզ մոտ կա բավականին լուրջ հարգանք զինված ուժերի նկատմամբ, անու վստահությունը Ադրբեջանի պարագամ այդ զինված ուժերը նման հարգանք չեն վայելում հասարակության մեջ, որովհետև նրանք պարտվել են։ Նրանց մոտ էլ այդ պահանջարկը գալիս է նրանից, որ այ դուք այն ժամանակ պարտվեցիք, հիմա ավելի զարգացրեք նոր սպառազինությունները ձեռք բերեք, որպեսզի մենք կարողանանք մարտունակ լինենք եւ կարողանանք ի վերջո իրանց կարծիքով վերադարձնել այն, ինչ որ իրանցից հայերը վերցրել են։ Այսինքն սա մի հատ այսպես երևույթ է երկու կողմից էլ, հասարակությունների կողմից այդ պահանջարկը կա, մյուս կողմից հասարակությունները ջղացին, հա, իշխանություններն են անթա ջուր լցնում, անթա հիշեցնելով, որ մենք թշնամիներ ունենք, հայ սեփական քաղաքական լուրջ խնդիրները երկրի ներսի ծածկելու համար ամենահեշտ բանը հիմնավորես, թե ինչի է երկրում նման իրավիճակ, ասես, որ մենք թշնամիներ ունենք, սահմանները փակ է, մենք այս պահին չենք կարող մտածել մարդու իրավունքների մասին, հա, կամ չենք կարող մտածել ժողովրդավարացման մասին, որովհետև անվտանգության խնդիրներ կա, ամենահեշտ ձևն է հասարակությանը հիմնավորելու, թե ինչի մեր երկրում
այն process-ները, որ պետք է գնան, չեն գնում նենց ոնց որ հասարակությունն ակնկալում է։ Այդ պարագայում, հա, կներեք, որ երկար եմ ասում, այդ պարագայում ստացվում է, որ իրոք ռազմականացված հասարակության ուրեմն կանոններով ազարգանում մեր հայաստանյան հասարակությունը։ Նման ռազմականացված համակարգերում, հա, հասարակությունը փոխզիջումների պատրաստ չի գնալ։ Հա, որովհետև անընդհատ գալիս է, տեսեք, վստահությունը կա զինված ուժերի նկատմամբ։ Մենք էլ ասում ենք անընդհատ նոր սպառազինություններ ձեռք բերեք, կապ չունի, թե օրենք եք խախտում, ինչ եք անում, ումից եք առնում, կապ չունի, ինքան առեք։ Ինքան առեք, մեզ պաշտպանեք։ Այդ ժամանակ ու վստահությունն էր կա, ու շատերի կարծիքով էլ Հայաստանի զինված ուժերը բանն են, հա, Կովկասում ամենահզոր բանակն է։ Այդ պարագայում ասում են, ինչ զիջենք, այն ժամանակ հաղթել ենք, հիմա էլ կհաղթենք, զիջելու բան չունենք։ Բայց միևնույն ժամանակ, չնայած այն հանգամանքին, որ նրանք կարծում են, որ Հայաստանը զինված ուժերը Կովկասում ամենաուժեղն են, այնուամենայնիվ չեն տեսնում իրենց անվտանգության հետ կապված խնդիրների լուծումը առանց Ռուսաստանի, չէ՞, կար նաև նման։ Հա, Ռուսաստանը բավականին լուրջ գործոն է։ Ռուսաստանը անվտանգության տեսանկյունից մեր հարցողների մոտ համենայն դեպս բավականին լուրջ գործոն է հանդիսացել, եւ ամեն դեպքում, հա, ցանկացած դեպքում իրան գտնում են այդ անվտանգության գրավականը Ռուսաստանի հետ եւ եվրասիական, տեսեք, անգամ եվրասիական տնտեսական համագործակցության այդ բանը, ուրեմն միության մեջ մտնելը դիտարկում է որպես անվտանգության գարանտ։ Այսինքն իրան նայում են սրան որպես շատերի մոտ անգամ սենսա ձևակերպում ստանում, որ գիտեք Ռուսաստանին միանանք։ Սա չի դիտարկվում որպես տնտեսական միություն, այլ դիտարկվում է որպես Ռուսաստանին միանալ։ Շատերը ուղղակի պատրաստ են այն բանի, որ իրանք կհանդիսանան, շատ զարմանալի է ու ցավոտ է ինձ համար որպես հայաստանի քաղաքացի, պատրաստ են իրանց ուրեմն ինքնուրույնությունը, հա, իրանց սուվերենիտետը, երկրի անկախությունը կորցնեն, հանուն այդ անվտանգության։ Շատ տարօրինակ է։ Այսինքն մի կողմից բանակի նկատմամբ վստահությունը կա, մյուս կողմից հավանաբար էլ սա ենթադրություն է, մենք ուրեմն ոչ մի թե ֆոկուս խմբի ժամանակ, թե արդյունքների ժամանակ սրա մասին ոչ մի կարծիք չենք ստացել, բայց մենք ես այս պահին ենթադրում եմ, որ անգամ կապ կա լուրջ Հայաստանի բանակի եւ Ռուսաստանի հետ, հա, անկալումների մեջ, այսինքն հայկական բանակ ասելով այն մարդիկ, ովքեր որ այդ վստահությունը լուրջ ունեին բանակի նկատմամբ, ընկալում էին Հայաստանի բանակ պլյուս Ռուսաստան։ Բայց հարցվածների մի մասն էլ իր հույսը, այսպես ասած, կապում էր Եվրամիության հետ, եւ դա հենց այն հատվածն էր, որը առավել շատ հակված էր, որ խնդիրները կարող են լուծվել մարդու իրավունքների պաշտպան, մարդու իրավունքները պաշտպանելու, հա, պարագայում, հարգելու պարագայում։ Սակայն այնուամենայնիվ դու քսեկույցում նշել եք, որ մարդու իրավունքների կոնցեպցիայի սխալ ընկալում կա հասարակության մոտ։ Ինչ եք կարծում, մարդու իրավունքների կոնցեպցիայի նկատմամբ վերաբերյալ սխալ ընկալումը շտկելու դեպքում կլուծվեն խնդիրները Հայաստանում մարդու։ Պարզվում, հա, փաստորեն ուսումնասիրությունը ցույց է տալիս, որ մեր հասարակության մեջ գոյություն ունեն երկու մեծ սեգմենտներ։ Սեգմենտ, հա, եթե բանով ասես բաժանենք իրանց, սեգմենտ, որոնք, եթե աշխարհակաղակական ընտրության վերաբերյալ ենք ասում, հա, եթե ուսումնասիրել եք բանը, մեր վերլուծությունը, փորձել ենք անընդհատ սեգմենտներով դիտարկենք այն մարդիկ, ովքեր վստահում են զինված ուժերին, ովքեր չեն վստահում, այն մարդիկ, ովքեր որ ձգտում են Եվրամիության հետ ասոցացվեն, եւ այն մարդիկ, ովքեր որ Եվրասիական տնտեսական միության հետ։ Փաստորեն ստացվում է, որ մոտավորապես նույն մարդիկ են, ովքեր որ ձգտում են Եվրասիական տնտեսական միություն, այդ նույն մարդիկ են, ինչ որ բանակին անընդհատ վստահում են, այդ նույն մարդիկ են, ովքեր որ պատրաստ են տոկոսային բանով, հա, մի քիչ շատ եմ խտացնում բանը, թվերը, շատ եմ ներկերը խտացնում այս պահին, բայց երևում է, որ դա նույն սեգմենտն է հասարակության, որ վստահություն ունի Ռուսաստանի նկատմամբ, որ պատրաստ է զիջել Հայաստանի ուրեմն անկախությունը, որ պատրաստ է
որոշ դեպքերում հանուն անվտանգության զիջել իրենց իրավունքները, որ պատրաստ է միանալ Ռուսաստանին անգամ, հա դառնալ Ռուսաստանի մի մասը, որը որ հանդուրժում է, որ Պուտինն է ղեկավարում Հայաստանի նախագահի վերաբանի փոխարեն։ Այն մասը, ովքեր որ պատրաստ չեն դրան, այն մարդիկ, այն հասարակության այն հատվածը, ովքեր որ պահանջատեր են, այն հատվածը, որ գտնում են, որ Հայաստանում ուրեմն լուրջ խնդիրներ կան մարդու իրավունքների բնագավառում, հա, կոռումպացված է համակարգը, այդ մարդիկ փաստորեն չեն կարողանում հանդուրժենեն գործընթացները, որոնք երկրում կան, հա, այն քաղաքական խնդիրները, որ երկրի ներսում կան։ Անկախ այն բանից, որ կոնցեպցիա, մարդու իրավունքների կոնցեպցիայի վերաբերյալ, հա, գիտելիք համենայն դեպս այն խումբը, որոնց բանի շրջանում ենք հարցում են իրականացրել ենք, կոնցեպցիայի վերաբերյալ գիտելիքներ չունեն, բայց ունեն շատ սուր պահանջմունք անբանի արդարության, այսինքն հասկանում են, թե ինչ է նշանակում արդար եւ անարդար, հասկանում են ինչ է նշանակում, գիտեք, ինձ համար որպես քաղաքացի, հա, մարդու իրավունքը դա պետության կողմից, հա, բանը, մարդու իրավունքների խախտումը իրականացվում է պետության կողմից, հա, եթե խոսում ենք իրավունքի տեսակետից, հա, պետություն քաղաքացի հարաբերությունը կարգավորող նորմա, այն քաղաքացու համար, այդ երիտասարդների համար, օրինակ, կարող է իրավունքի ոտնալում համարվել, եթե իրանց հարևանը իրանց ոտքը տրորեց, հա, օրինակ, ինքը ասում է իրավունքը ոտնահարել է, հասկանում եք, չէ՞, ինչի նկատի ունեմ, որ կոնցեպցիա են չեն տեղակ, կամ այդ քաղաքացին գտնում է, որ ինքն է մեղավոր, որ իր իրավունքները ոտնահարվում են, քաղաքացին գտնում է, որ ինքն է քաղաքացին է մեղավոր, որ ընտրությունները ընդհանրենք ընտրակաշարքի բաժանումով է ընթանում, քաղաքացին ինքն է մեղավոր, որ ուրեմն ընտրական գործընթացները անտեսելով ցանկացած մարդ, ով որ փող ունի կամ կարողություն ունի, ով կարողանում է պետական ռեսուրսը, հա, իր շահերին ծառայեցնի, կարա դառնա թե ազգային ժողովի անդամ, կարա դառնա թե բարձր պաշտոնյա, ինքն է մեղավոր, այսինքն տեսեք, ոչ թե պահանջատիրոջ աչկերով նայում այդ քաղաքացին, այս երիտասարդ աշխարհին, այլ նայում է մի մարդու աչկերով, որը անընդհատ նստում սպասում է, թե իր փոխարեն ով պետք է որոշում կայացնի։ Եվ վերջին հարցը, եթե կարելի է, ինչպես եք պատրաստվում դուք այս ուսումնասիրությունն օգտագործել, արդյոք այս ուսումնասիրությունը որոշակիորեն փոխել է այն թիրախը ձեր, հա, այն մարդիկ, որոնց հետ պիտի աշխատեք։ Իրականում ի սկզբանե ուսումնասիրությունը մենք անում ենք նրա համար, որպեսզի հասկանանք, թե ինչի հետ գործ ունենք, հա, այսինքն անընդհատ խոսում ենք, որպես կազմակերպություն անընդհատ խոսում ենք բանի մասին, որ պահանջատեր հասարակություն չի ձևավորվում, խոսում ենք նրա մասին, որ գիտեք, հազարավոր մարդու իրավունքների բնագավառում դասընթացներ անցկացվում, բայց բան չի փոխվում, խոսում ենք նրա մասին, որ հասարակությունը այսօր ռազմականացվում է, խոսում ենք նրա մասին, հենց որ խոսում ենք դրա մասին, մեզ ասում են դա ենթադրություն է, դուք եք ենթադրում, ինչ գիտեք, տենց է, փորձեցինք այդ ենթադրությունը, հա, թվային տվյալներով մենք ինքներս հասկանանք, մենք իրոք ենթադրում ենք, թե այդ է իրականությունը, նաև մենք փորձում ենք հասկանալ, լավ, որպես կազմակերպություն, կամ լավ, մոռանանք կազմակերպությունը, որպես քաղաքացի, հա, ինչ անենք, որ մենք մեր երկրում կարողանանք ինչ-որ դրական փոփոխությունների հասնենք, պետք է հասկանանք, թե ինչ խնդիրներ ունենք, հա, որովհետև եթե ընդամենը առաջնորդվեին նրանով, որ գիտեք, ենթադրում ենք, որ սենց խնդիրներ կա, երկար չես գնա տենց, կարծում ենք եւ հույս ունենք, լուրջ հույս ունենք, որ այս մեր ուրեմն հարցման տվյալները կհետաքրքրեն նաեւ այլ հասարակական կազմակերպությունների, այլ միջազգային կառույցների կամ կազմակերպությունների, ովքեր որ Հայաստանում կամ Հայաստանի համար գործունեություն են իրականացնում, որովհետև իրականում հուսով եմ մենք կարողացել ենք տարբեր շերտերի խնդիրներ վերանել, համենայն դեպս տեսանելի դարձնել այն շերտերը, հա, որ թաքնված են եղել, կամ դրանցից որոշը կարողացել ենք տեսանելի դարձնել, եւ
իրականում եթե ռազմավարությունների տեսանկյունից նայենք, մեզ համար որպես կազմակերպություն բավականին հա այս պահին հեշտ է, ուրեմն ռազմավարություն մշակել այս խնդիրների լուծման կամ Հայաստանը այս նման իրավիճակից դուրս բերելու ուղղությամբ։ Չնայած շատ ամբիցիոզ ենչում այս պահին, բայց համենայն դեպս գիտենք ուր ենք գնում կամ գիտենք ինչի հետ գործ ունենք։ Եղավ, շատ շնորհակալություն մեր հրավերն ընդունելու և հարցազրույցի համար։